Ադրբեջանի կողմից ռազմաքաղաքական հավասարակշռությունը խախտելու փորձերը, որոնք մինչ օրս արտահայտվել են նաև ուժի կիրառմամբ, տարածաշրջանային անվտանգության և խաղաղության սպառնալիք են։ Հայաստանը հանդես է գալիս Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման դիրքերից, սակայն չի կարող ընդունել Ադրբեջանի կողմից բացահայտ կամ քողարկված ուժի կիրառման սպառնալիքները և հրադադարի ռեժիմը պայմանական դարձնելու որևէ նկարտում։ Լարվածության պայմաններում բանակցություններ վարելու Ադրբեջանի ջանքերը խոչընդոտում են խաղաղության նպաստող միջավայրի ձևավորմանը և ըստ այդմ չեն նպաստում հիմնախնդրի տևական և համապարփակ կարգավորմանը։ Ադրբեջանն իր անփոփոխ հայացած քաղաքականությամբ շարունակում է մնալ Արցախի ժողովրդի գոյության սպառնալիքը։ Խաղաղություն այլ ընտրանք չունի, և Հայաստանի Հանրապետությունը և Արցախը ունեն բավարար ուժ խաղաղության ապահովման համար։ Մենք բարձր ենք գնահատում միջազգայինորեն ընդունված միակ միջնորդական առաքելության, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության և համանախագահ երկրների դերակատարումը Արցախյան հիմնահարցի կարգավորման և տարածաշրջանային խաղաղության պահպանման գործում։ Հայաստանը հստակ արտահայտել է իր մոտոցումները Ղարաբաղյան խաղաղ կարգավորման առնչությամբ, և այս տեսակետից կցանկանայի առանձնահատուկ ընդգծել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Ստեփանակերտում մարտի 12-ին Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդների համատեղ նիստում և օգոստոսի 5-ին վերածննդի հրապարակում անցկացված հանրահավաքին հնչեցրած դրույթները։ Ղարաբաղյան խաղաղ գործընթացում կարգավիճակի և անվտանգության խնդիրները մեզ համար ունեն առաջնային նշանակություն։ Հայաստանը չի կարող գնալ կարգավորման որևէ տարբերակի, որը կարող է վտանգել Արցախի ժողովրդի անվտանգությունը և սահմանափակել ինքնորոշման իրավունքի իրականացման շրջանակը։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը և բոլոր պայմաններում կիրառելի մարդու անոտարելի իրավունքները ենթադրում են նաև ազատ կամ արտահայտում, որը ներառում է նաև Արցախում ազատ ընտրությունների իրականացումը և այդ ընտրությունների արդյունքում ձևավորված իշխանության ներկայացուցիչների գործում ներգրավումը բանակցային գործընթացում։ Եթե Ադրբեջան անկեղծորեն շահագրգռված է հակամարտության խաղաղ կարգավորմամբ, ապա պետք է նույնչափ շահագրգռի լինի Արցախի ժողովրդի ընտրյալ ներկայացուցիչների հետ բանակցելու մեջ։